հակառակորդությունը քննարկման մասնակիցներին, հակակոռուպցիա մարմնի հայեցակարգի շուրջ քննարկումը ամեն դեպքում կարելի ասել էս շարք նախարարային քննարկումների, որը մենք վերսկսում ենք այս պահին սահմանադրական բարեփոխումների հանրային քննարկումների շրջանակներում, և կարծում եմ այս քննարկումները դառնալու են սահմանադրական բարեփոխումների նախագծման հայեցակարգի քննարկման, ինչպես նաև նախագծման բուն փուլի անբաժանելի մասը, և կարծում եմ դրանք կարևոր են, որպեսզի նաև հայեցակարգի նախագծի վերջնական տեսքի բերելու, ինչպես նաև դրա հիման վրա սահմանադրական բարեփոխումների վերջնական նախագիծը նախագծելիս հնարավորինս ամբողջական և ընդգրկուն ձևով հաշվի առնվեն որոշումները, որոնք առկա են քաղաքացիական հասարակությունում տարբեր հարցերի վերաբերյալ, և գիտեք, արդեն մենք երկու հանրային քննարկում արեցինք, բայց ավելի ընդհանրական բնույթի հանրային քննարկումներ դրանք ամառանը տեղի ունեցան, որոնք ավելի շատ հնարավորություն էին արտահայտելու կուտակված հիմնական գաղափարները, բայց այս քննարկման նաև ֆորմատից էլ կարող եք կրահել, որ հետագա արդեն երևի հանրային քննարկումները պետք է լինեն ավելի մասնագիտացված ֆորմատի, և բնական թիրախային կոնկրետ լսարաններ գրավելով, որպեսզի կարողանանք քննարկվելիք յուրաքանչյուր թեմայի վերաբերյալ լավագույնս հավաքել անհրաժեշտ, այսպես ասած, տեսակետները, և որպեսզի դա կարողանանք ապելի օգտագործել հայեցակարգ քաղի լավացնելու և հայեցակարգի հիման վրա նախագծելու. Երկու բառով ասեմ. Հարգելի գործընկերներ, խնդրեմ միկրոֆոնները անջատեք, էլի։ Բան իրականում խնդրեմ շարունակ։ Այս պայդրությամբ հանձնաժողովը արդեն վերջին ամիսների ընթացքում բավականին բուրուն և խիտ աշխատանք է իրականացրել, հիմա էլ շարունակվում են, գրեթե ամեն շաբաթ մենք ունենում ենք նիստեր, որոնց ժամանակ քննարկում ենք առաջադրված տարբեր առաջարկների հարցերը, և հակակոռուպցիոն մարմինների հետ կապված հայեցակարգային դրույթները դեռ չեն քննարկել, բայց առաջիկա նիստերից որևէ մեկում դա անպայմաններ արվելի օրակարգում և քննարկվելու է։ Կարծում լավ է նաև, որ այս հանրային քննարկումն ենք կազմակերպում, հնարավորություն կտա նաև քննարկման ժամանակ հաշվի առնել այստեղ հնչած կարծիքները և դիրքորոշումները, և այս պայդրությամբ հանձնաժողովի կողմից վերջնականացվում ենք, այլ ասել, որտեղ վերջնականացվում, ամբողջացվում է հայեցակարգային հիմնական փաստաթուղթը, որը հուսով ենք ամենայն համանականությամբ հանձնաժողովը կաշխատի մինչև օկտեմբերի ավարտին որպես նախագիծը արդեն ունենալ, և որից հետո ընդհանուր կհանձնենք նաև հանրության դատին, և դրա հիման վրա կոնկրետ ուղղություններով մասնագիտական քննարկումները կծավալենք։